Հա, խնդրեմ։ Նայեք։ Բոլոր նրանց, ովքեր, ես Նարե Սոսեն եմ, երևի գիտեք արդեն։ Բոլոր նրանց, ովքեր որ ասում են, ես արցախցի եմ, ես Երևանի աղջիկ եմ։ Հիմա մի մենակ մի երկու բառով ասեմ ու վերջ։ Հիմա արցախցիներին վիրավորող, արցախցիների վիրավորանքը տարածող, որպես բանասեր եմ ասում, որպես նախկինում լրագրող։ Ես հիմա կոչ եմ անում պատասխանատվության ենթարկել բոլոր այն կայքերին, որոնք որ թուրքերի կողմից վարձված, վարձկան, տաքսիստ կլինի, սովորական քաղաքացի կլինի, նրանց սովորական խոսցնում են, որպեսզի այդ պառակտման նյութերը տարածեն ժողովրդի մեջ։ Պառակտիր, որ տիրես, Նիկոլը այլ կերպ Էրդողանի ու Ալիևի համատեղ ծրագիրը չի կարողանալու իրականացնել։ Ու այո, մենք այսօր պահանջատեր ենք, ես որպես արցախցի կնոջից ծնված, որպես արցախցի կնոջից ծնված աղջիկ եմ ասում։ Ես ապրել եմ Արցախում, կռվել եմ Արցախում 16 տարեկանից։ Արցախը եղել է հայկական, հայկական դպրոց եմ գնացել, հայկական անուններ են կրել Արցախի տեղամասերը, ու այո, այս անգամ կլինի միամտություն մտածելու, որ արցախցիները պահանջում են ու իրենց պահանջը, ինչ էր այդ Նիկոլի դրածոյի անունը, Աննա ինչ էր, Վարդապետյան, որ այդ Աննա Վարդապետյանը դա կբավարարի։ Այլապես մենք այսօր չէինք ունենա Քեմալի պայմանագրի թուրքական թափթփուկների 5-րդ էշալոն ու այլապես մենք չէինք ունենա գահին Նիկոլ Փաշինյան։ Արցախն էլ իսկականից Հայաստան է, բայց դա ինքը չի ասել, դա Լեոնիդ Ազգալդյանն է ասել։ Ինքը եկավ խաբեությամբ։ Առաջ գնա, մի փոքր Էրիկ։ առաջ գնա, առաջ։ Եղբայր, դու մեջն ես կամերայից։ Էրիկ Բեգլարյան։